Անձնական ոչինչ, այնինչ ասելու եմ, գուցե այս դահլիճից ձախ կողմում նստածներից ոչ բոլորին է վերաբերում, բայց հավաքաբար դուք հայկականության մարմնի մեջ քաղցկեղ եք, ռակի պես կարճած իշխանությունից, օտար թշնամի մարմին, որ պատրաստ է կործանել ամեն ինչ, իբրև իշխանություն դուք վերջացած եք, 100 տարի էլ իշխեք, վերջացած եք, իբրև մարդ, վերջացած եք, որքան էլ կուրծք ստեցեք, մանտրայի պես կրկնեք սուտմ ու կեղծիքը, որքան էլ փորձեք համարձակ երևալ, դուք վերջացած եք. Ձեզ տրկացրել են նաև թշնամուն ծառայող ստրուկ, եթե ձեզանից ոմանք դարձի գան, գիտակցեն ինչ են բերել Հայաստանի, Արցախի, հայության, հայկական պետականության, ինքնիշխանության գլխին, ես նրանցից ներողություն կխնդրեմ, բայց ամբողջության մեջ դուք այս եք, ուզում եք գորգորացեք, ուզում եք բոլորին մեղադրեք, ուզում եք հուդայաբար արդարացեք, բան չի փոխվելու, վերջի մասին սկզբում են մտածում, դուք չեք մտածել, հիմա էլ ջանում եք չմտածել, բայց վերջը գալու է, ձեր վերջը, շնորհակալ եմ։